Լաչի Միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որն ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ եւ միաժամանակ շրջանցելու է Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստանի Դաշնության խաղապազորակազմի վերահսկողության ներքո։ Ու հետագայում կետի մյուս հատվածում նաև ասում է, որ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցները եւ Բեռների երկու ուղղություններով տեղաշարժի անվտանգությունը։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից բխում է, որ ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալուծվի հետևյալ երկու կոմպոնենտների իրագործմամբ։ Ա. Ադրբեջանը պիտի դադարի խախտել նոյեմբերի 9-ի 6-7 կետը, որ ինքը պարտավորվել է վտանգի չենթարկել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, եւ Բ. Ռուսական խաղապազորակազմը պետք է վերակնգնի իր ուղիղ վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ։ Եթե համաձայն եք, եկեք ասեք այո։